Տեխնոլոգիա առարկայի չափորոշիչ Հանրակրթական դպրոցի տեխնոլոգիա առարկայի չափորոշիչի հիմքում հանրակրթության պետական չափորոշչով սահմանված վերջնարդյունքների ձևավորումն է։ Հանրակրթության պետական չափորոշչով տեխնոլոգիա առարկան որպես ԲՏՃՄ ոլորտի պարտադիր առանձին կամ ինտեգրված առարկա ուսումնասիրվում է 1-ից 6-րդ դասարաններում, 7-ից 12-րդ դասարաններում այն կարող է ներկայացվել արվեստ և արհեստ ոլորտի մեկ ինտեգրված առարկայով։ Այստեղ ներկայացված է տեխնոլոգիա չափորոշիչի կառուցվածքը։ Այն բաղկացած է տվյալ մասերից. հայեցակարգ, տեխնոլոգիա առարկայի ուսուցման հիմնական նպատակները, առարկայի հիմնական գաղափարները, տեխնոլոգիա առարկայի ուսուցման սկզբունքները, բովանդակության կառուցման հիմնական սկզբունքները, գործունեության տեսակները, ուսումնառության ակնկալող վերջնարդյունքներն ըստ կրթական աստիճանների, օրինակելի ծրագրեր։ Տեխնոլոգիա առարկայի ուսուցման հիմնական նպատակները ձևակերպված են ըստ դպրոցական աստիճանների տարրական և հիմնական դպրոցների համար։ Տարրական դպրոցում տեխնոլոգիա առարկայի ուսուցումը ուղղված է տարրական աշխատանքային հմտությունների ձևավորմանն ու զարգացմանը, նյութերից, կենցաղային սարքերից, աշխատանքային գործիքներից և սարքավորումներից անվտանգ օգտվելու ունակությունների ձևավորմանը, նյութերը մշակելու հմտությունների ձևավորմանն ու զարգացմանը, աշխատանքի դերի կարևորության գիտակցմանը, ստեղծարար-նորարար անձի ձևավորմանը, ով կկարողանա ստեղծել մարդկային կարիքներին համապատասխանող ապրանքներ, ծառայություններ, մարդու կյանքի բարեկեցության բարձրացմանը։ Միջին դպրոցում տեխնոլոգիա առարկայի ուսուցումը ուղղված է սովորողների ընդհանուր տեխնոլոգիական իրազեկվածության զարգացմանը, տեխնոլոգիական մտածողության ձևավորմանը, կիրառական տեխնոլոգիական գիտելիքների և կենցաղային հմտությունների ձեռքբերմանը, ընդլայնելու աշակերտների գիտելիքները գիտության նվաճումների, բնության, մարդու և հասարակության վրա տեխնիկայի և տեխնոլոգիաների կիրառության հավանական ազդեցության մասին, ձևավորելու ձեռնարկատիրական նախնական գիտելիքներ, իր գործունեությունը պլանավորելու և ժամանակն արդյունավետ տնօրինելու կարողությունների ձևավորմանը, սովորողների մասնագիտական կողմնորոշմանը տարբեր արհեստներին ծանոթացնելու միջոցով։ Տեխնոլոգիա առարկայի ուսուցումը կատարվում է հետևյալ սկզբունքներով. Առարկայի ուսուցումը հիմնվում է բնության մեջ, սոցիալական միջավայրում, նյութի, էներգիայի, տեղեկատվության, առարկաների փոխակերպման և դրանք մարդուն ծառայեցնելու որոշակի գործընթացների տիրապետման վրա։ Տեխնոլոգիա առարկայի ուսուցման բովանդակությունը պայմանավորված է սովորողների կրթական կարիքներով, հետաքրքրություններով, բայց ոչ նրանց սեռով։ Առարկայի բովանդակությունը կառուցվում է 5 հիմնարար գաղափարների հիմքի վրա գծային սկզբունքով։ Այստեղ ներկայացված են այդ 5 հիմնական գաղափարները, դրանք են գրաֆիկա, նյութեր և կառուցվածքներ, գործընթացներ և արտադրություն, ձեռնարկատիրություն, տեխնոլոգիա և կյանք։ Այդ գաղափարների երկրորդ մակարդակը, այսպես կոչված ենթագաղափարները բերված են այս սլայդում։ Օրինակ, գրաֆիկա հիմնական գաղափարը բացվում է գծագրության հիմունքները, տեխնիկական գծագիր, շինարարական գծագրություն, կամ տեխնոլոգիա և կյանքը բացվում է առողջ սնունդ, սննդի պատրաստում, հագուստի նախագծում և մոդելավորում, կենցաղ և ընտանիք, դիզայն և կիրառական արհեստներ։ Այստեղ ներկայացված է երրորդ մակարդակով հիմնական գաղափարի բացվածքը։ Գրաֆիկա բաժնի համար։ Գրաֆիկայի գծագրության հիմունքները իր հերթին ունի 5 փոքր ենթագաղափարներ, որոնք դառնում են տարբեր դասարանների համար վերջնարդյունքներ։ Գծագրական գործիքներ, նյութեր և պիտույտներ, ստանդարտ մասշտաբ ձևաչափեր, կետի և գծի պրոյեկտում, երկրաչափական կառուցումներ, առարկաների եռաչափ պատկերում և փռվածք։
Տեխնոլոգիա առարկայի բովանդակությունը կառուցվում է հետևյալ սկզբունքներով՝ գիտականության սկզբունքով, դաստիարակության, ակնառության, գիտակցվածության, ակտիվության ու ինքնուրույնության սկզբունքով, համակարգվածության ու հաջորդականության, հասանելիության սկզբունքով, աշակերտակենտրոնության սկզբունքով։ Նաև տեխնոլոգիա առարկայի հայեցակարգում բովանդակությունը կառուցվել է ելնելով ընդհանրական գաղափարներից, այսպես կոչված խաչվող հասկացություններից։ Այդ խաչվող հասկացությունների նպատակը աշակերտների միասնական պատկերացման ձևավորումն է, տարբեր առարկաներից ստացած գիտելիքները համակարգելու կարողությունը և աշխարհի կամ շրջապատող առարկաների մասին միասնական մեկ համակարգված գիտելիքի ձեռքբերումն է դա։ Խաչվող հասկացությունները այստեղ բերված են 12-ը, որոնք օգտագործվել են տեխնոլոգիա առարկայի ծրագրերում։ Առարկայի գործունեության տեսակները բերված են այս սլայդում, դրանք են տեսական գիտելիքի յուրացում, գործնական աշխատանքների իրականացում, հետազոտությունների ուսումնասիրությունների կատարում, ստեղծագործական կամ դիզայներական նախագծերի իրականացում։ Առանձնակի կարևորություն է տրվում ստեղծագործական նախագծային գործունեությանը, տեսական ուսուցմանը հատկացվում է ընդհանուր ժամաքանակի 25-ից 30%-ը։ Տեխնոլոգիա առարկան հանդիսանում է ԲՏՃՄ առարկաները միմյանց ինտեգրող կարևոր օղակ։ Բնագիտական թեմաների արդյունավետ ուսուցման համար կարևոր գործոն կարող են լինել ինտեգրված գործնական աշխատանքները։ Առարկայի ուսուցումը հիմնականում իրականացվում է գործնական աշխատանքների միջոցով, ինչը ենթադրում է, որ դասերի ընթացքում դասարանը պետք է բաժանվի փոքր խմբերի, սակայն բաժանումը չպետք է հիմնված լինի սեռային հատկանիշի վրա։ Աշակերտակենտրոն սկզբունքի համաձայն տեխնոլոգիա առարկայի ուսումնառության ակնկալող վերջնարդյունքները ձևակերպված են և շարադրված այնպես, որպեսզի հասկանալի և ընկալելի լինեն սովորողների կողմից։ Նրանք չափելի են, հնարավոր է գնահատել արդյունքները, ձևակերպված են համառոտ նախադասություններով, զերծ են տարընթերցումներից և հասանելի են սովորողների մեծամասնությանը ուսումնառության սահմանված ժամանակամիջոցում։ Այս սլայդում բերված է ուսումնառության ակնկալվող վերջնարդյունքների ծածկագրումը։ Վերջնարդյունքները ծածկագրվել են ըստ հետևյալ սկզբունքով. առաջին թիվը ցույց է տալիս դասարանը, երկրորդ տարրային նշանակումը, ցույց է տալիս առարկայի անվանումը, ՏՃ բացվում է որպես տեխնոլոգիա կամ ճարտարագիտություն, ՆԿ դա հիմնական գաղափարն է, որը իրենից ներկայացնում է նյութեր և կառուցվածքներ հիմնական գաղափարը։ Հիմնական գաղափարի երկրորդ աստիճանի առաջինը ենթագաղափարը դա նյութեր և ռեսուրսներն է, տվյալ դեպքում դա երևում է այս մեկ թվից, և վերջին մեկ թիվը ցույց է տալիս, որ այդ վերջնարդյունքը համապատասխանում է այս աղյուսակի վերջին սյունակի առաջին տողին։ Սովորողի ուսումնառության արդյունքների գնահատումը նպատակ ունի որոշելու սովորողի մոտ կարողունակությունների զարգացման աստիճանը, ըստ ուսումնական առարկաների չափորոշիչով սահմանված վերջնարդյունքներին համապատասխան ձեռք բերված գիտելիքների և հմտությունների մակարդակի, ինչպես նաև դիրքորոշումների և արժեքների ձևավորումը։ Համաձայն հանրակրթության պետական չափորոշիչի 1-4 դասարաններում և 5-րդ դասարանի առաջին կիսամյակում միավորային գնահատական չի իրականացվում։ Ընթացիկ գնահատումը կատարվում է բնութագրման միջոցով, իսկ որպես տարեկան ամփոփիչ գնահատական կրթության պետական կառավարման լիազորված մարմնի սահմանված կարգի համաձայն կազմվում է յուրաքանչյուր սովորողի առաջադիմության բնութագիրը։ Միավորային գնահատումը կիրառվում է 5-րդ դասարանի երկրորդ կիսամյակից։ Տեխնոլոգիա առարկայի համար 5-րդ դասարանի երկրորդ կիսամյակի և 6-րդ դասարանի առաջին և երկրորդ կիսամյակների համար ստուգման ձև կարող է հանդիսանալ կիսամյակի ընթացքում կատարված ստեղծագործական նախագծի պաշտպանությունը։
Այժմ առաջադրանք հանրակրթության պետական չափորոշչով սահմանված, որ վերջնարդյունքներն են ապահովում 5-րդ դասարանում տեխնոլոգիա առարկայի ուսուցման արդյունքում։